Ողջույն, սիրելիներս, այսօր հոկտեմբերի 13-ն է, լուսնային 29-րդ օրը, որը սկսվում է ժամը 06:01 րոպեից, մինչև հոկտեմբերի 14-ը, ժամը 07:18 րոպե։ Լուսնային 29-րդ օրվա խորհրդանիշն է, 8-նուկը, լավ օր է ազատվելու վատ սովորությունից։ Լուսնային 29-րդ օրը բարենպաստ է դիետայի ցիկլի մեկնարկի համար, իսկ կյանքը նորովի սկսելու համար։ Կարող եք վերլուծել սխալները եւ անդրադառնալ դրանց ուղղելուն։ 29-րդ լուսնային օրը լուսնային ամսվա ամենադժվար օրերից մեկն է։ Այս օրը համարվում է սատանայական օր, չարաբաստիկ, բոլորի եւ ամեն ինչի համար։ Այս օրը մարդիկ տարապում են մելամաղձությամբ, դեպրեսիայով, հայտնվում են տարբեր հիվանդություններ։ Փորձեք խուսափել մութ անկյուններից։ Փորձեք զերփազատվել բացասական մտքերից եւ խուսափեք կոնֆլիկտներից։ Զգույշ եղեք ամեն ինչում եւ ամենուր։ Փորձեք հետաձգել ճանապարհորդությունը, քանի որ վթարի ենթարկվելու վտանգ կա։ Ճանապարհը հատեք զգուշությամբ։ Խոհանոցում նույնպես առավել զգույշ եղեք, քանի որ կարող եք ինքներդ ձեզ վնասել կամ այրվել։ Անհնար է նաեւ որևէ բանակցություն վարել, պայմանագրեր կնքել, նոր ծանոթություններ հաստատել։ Այսօրը սկսված ցանկացած գործ դատապարտված է ոչ միայն ձախողման, այլ լիակատար փլուզման։ Լավ շրջան է ձեզ համար տհաճ նյարդայնացնող մարդկանցից ազատվելու համար։ Աշխատեք այս օրը միայնակ անցկացնել և նվիրել ստեղծագործությանը։ Գնացեք եկեղեցի, տունը կարգի բերեք, նաև անկյունները։ Ուշադրություն դարձրեք ոտքերին, ձեռքերին, վահանաձև գեղձին։ Այս օրերին վիրահատություններ չի կարելի, իսկ ուրիշ օրգաններին կարելի է։ Այսօր խոցելի են աղիները, փորձեք ծոմ պահել, հնարավորինս մաքրեք ձեր աղիները։ Ալկոհոլի օգտագործումը հակացուցված է, իսկ ծխելը արգելված։ Այսօր հնարավոր են նաև թունավորումներ։ 29-րդ լուսնային օրը իմունային համակարգը խիստ թուլանում է եւ շատ քրոնիկ հիվանդություններ կհիշեցնեն իրենց մասին։ Խուսափեք քամուց, սկվազնյակից, ինչպես ասում են, եւ խոնավ սենյակներից։ Եթե հարկավոր է բուժում անցնել, ապա արեք դա։ Այսօր վնասվածքների եւ շնչառական հիվանդությունների ռիսկը մեծ է։ Այսօր տրավմատիկ օր է համարվում, վերանորոգման և շինարարական աշխատանքներ մի կատարեք, բայց այսօր կարող եք ազատվել հին ապրանքներից։ Գործունեության ցանկացած բնագավառի համար 29-րդ լուսնային օրը շատ վատ օր է և չափազանց անհաջող օր բիզնեսի համար։ Հետաձգեք բոլոր բանակցությունները, վարկ մի վերցրեք, փաստաթղթեր մի ստորագրեք, նոր աշխատակիցներ մի ընդունեք, փորձեք այսօր ավելի շատ հանգստանալ, քան աշխատել։ Հաշվապաների համար հիանալի ժամանակ է, կարող եք հաշվարկներն անել այսօր։ Այսօր շատ անբարենպաստ շրջան է ռոմանտիկ հանդիպումների ու հարաբերությունների համար։ Եթե ժամադրություն եք պլանավորել, ապա լավ է այն տեղափոխել մեկ այլ օր։ Ամուսնությունը երկար չի տևի և միասին ապրելու տհաճ հիշողություններ կթողնի։ Այսօր ոչ բարենպաստ շրջան է նաև ամուսնալուծության գործընթացի համար, քանի որ այն երկար կձգձգվի և ամբողջ ժամանակահատվածում կուղեկցվի վիրավորանքներով, վեճերով և սկանդալներով։ 29-րդ լուսնային օրը չի բացառվում ամուսիններից մեկի դավաճանությունը։ Այսօր մի կտրեք ձեր մազերը, կարող է դժբախտություն բերել ձեր կյանք, նաև ավտովթար։ Միայն կարող եք շատ կարճ ծանրված կանել, այն էլ եթե հոգնել եք կյանքում նույն պահերից, նաև նույն բաներից։ Մի ներկեք ձեր մազերը, քանի որ արդյունքում կարող է լինել էներգիայի արտահոսք և ֆինանսական կորուստներ։ Երազները լուսնային 29-րդ օրը դժվար և տհաճ կլինեն։ Այսօր նաև կարմայի հանձման օրն է։ Եթե վստահ եք, որ ոչ ոքին վատ բան չեք ասել, վատություն չեք արել, ապա կվարձատրվեք, եթե ոչ, ապա ընդունեք այն, ինչ կգա ձեր կյանք։ Մի կրեք ոսկորից և եղջյուրից պատրաստված զարդեր։ Երազները սովորաբար արագ են իրականանում, բայց իրադարձությունները մեծ նշանակություն չունեն։ Երազում ամպրոպ և կայծակը զգուշացնում է հիվանդության մասին։ Անցանկալի է բույսերի հետ աշխատելը։ Այսօր նաև հակացուցված է թաղումները և հիշատակի միջոցառումները։ Ովքեր ցանկանում են հղիանալ, ապա ձեռնպահ մնացեք։ Հղիանալուց այս սա ամենավտանգավոր օրերից մեկն է համարվում, նա սատանայական օր է։ Հակառակ դեպքում հետևանքները կարող են անկանխատեսելի լինել։ Նա կարող է ծնվել մարդասպան կամ սադիստ։ Լուսնային 29-րդ օրվա ծնված մարդիկ ամբողջ կյանքում կռվում են ինչ-որ մեկի հետ։ Նրանց կյանքում անընդհատ փորձություններ են լինում և դժվարություններ։ Ձեր ամբողջ կյանքը պայքար է ու կռիվ,
անձնազոհություն։ Եվ իհարկե օրվա քարերն են օպալը, օբսիդիան, լաբրադորիտը, մարգարիտը, հասպիսը եւ նաեւ օձը։ Այսքան է, լավ եղեք։